Ողջույն բոլորին, այս տեսանյութում լուսնային 16-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է դեկտեմբերի 8-ին ժամը 16:32-ից մինչև դեկտեմբերի 9-ը ժամը 17:10-ին։ Լուսինը դեռ եկվորյակ նշանում է և արդեն նվազում է լուսինը։ 16-րդ լուսնային օրը բարենպաստ և պայծառ օր է, հատկապես ընտանեկան գործերի, առևտրի, ճանապարհորդության համար։ Շատ բարենպաստ օր է նաև ստեղծագործ մարդկանց համար։ Այս երկու շաբաթը մաքրության օրեր են առաստված։ Հրաշալի օր է մկրտության, հարսանիքի և որդեգրման համար։ Օրվա էմոցիոնալ տրամադրությունը կախված է միայն մեզանից։ Այս օրը ներդաշնակ էներգիայով լեցուն օր է, ամբողջ միջավայրը մեզ վրա հանգստացնող ազդեցություն կունենա։ Բայց միայն այն ժամանակ, երբ մենք այս օրը անցկացնենք խաղաղ և հանգիստ։ Այս օրը հարկավոր չէ բղավել, լինել ագրեսիվ, դրանով միայն կարող եք ինքներդ ձեզ վնասել։ Կարող եք քայլել դանդաղ, թե դե ֆիզիկական վարժություններ կատարել, բնության հանդեպ ուշադրություն դրսևորել, նաև ցանկալի է որոշ ժամանակ մնաք միայնակ։ Այսօր կարող եք զբաղվել տան մաքրությամբ, հատակը լվանալ, փոշին մաքրել, նաև արանքները։ Ես միշտ կրկնելու եմ, որ հարկավոր է տան անկյունները մշտապես մաքրել, առավել ևս այս լիալուսնի օրերին, քանի որ բացասական էներգիան լցվում է այդ արանքներում։ Նաև պետք է խուսափել սեռական շփումներից։ Նաև այսօրը հարմար է նոր գործ սկսելու համար։ Հղիություն։ Այսօրվա բեղնավորված երեխան կլինի շատ խաղաղ, կսիրի բնությունը, նաև կլինի շատ հավասարակշռված և հանգիստ, կարող է մխիթ արել և աջակցել իր կողակցին և ցանկացած մարդու։ Նա շատ կսիրի ճանապարհորդել, կձգի հոգևոր մաքրության։ Հղիության օրը ծնողները պետք է զերծունան միմյանց կոպիտ խոսքեր ասելուց։ 16-րդ լուսնային օրը ծնվածներն ունեն հիանալի առողջություն, երկար կյանք, նրանք սիրում են սպիտակ և կապույտ գույները, ինչպես նաև մաքրություն, երբեք չեն դատում ուրիշներին։ Նրանք զգայուն են բույսերի և կենդանիների նկատմամբ և փորձում են ապրել բնության հետ ներդաշնակ։ Նրանք ունեն զարգացած երևակայություն, կարող են ամբողջ օրը երազել։ Իրենք ունեն ներելու և չդատելու շնորք, սովորույթ։ Իրենց սպասվում է մի փոքր դժվար ճանապարհ դեպի վերելք։ Նա չպետք է ենթարկվի հակումներին, բնազներին, կրքերին, անձնատուր լինելու իր ներքին էությանը, դա իրեն կվնասի։ Նա մշտական կապի մեջ կլինի իր հրեշտակի հետ։ 16-րդ լուսնային օրը հարկավոր չէ դիետա պահել, քանի որ նախորդ օրերին օրգանիզմը բավականին էներգիա է կորցրել։ Հարկավոր չէ այսօր շատ ուտել, եթե սիրում եք, ապա այսօր կարող եք մի փոքր քրքում օգտագործել ուտեստի մեջ, խմել քրքումով որևէ հեղուկ։ Նաև սունկը կարող եք բացառել ձեր կերակրացանկից։ Սանրվածք։ Այսօր հարկավոր չէ մազերը կտրել, դա կարող է բացասաբար անդրադառնալ ձեր առողջության վրա։ Առաջին հերթին սրտանոթային և էնդոկրին համակարգի վրա։ Բացի դա էլ, այսօր մազերը կտրելը կարող է խաղաթարել հիշողությունը, նաև կլինի շփոթվածություն։ Այսօր, եթե ձեզ կանհանգստացնի աշխատավարձի հետ կապված խնդիրներ, ապա կարող եք մոտենալ տնօրենին և խոսել իր հետ։ Ինչպես նաև, եթե ձեր սիրելիների հետ հարաբերությունները ցանկանում եք ավելի լրջացնել, ապա կարող եք խոսել այդ մասին։ Մազերի ներկու։ Այսօր կարող եք ներկել միայն մուկ մազերը, բայց բնական նյութերով։ Դա կլավացնի ձեր հարաբերությունները ձեր շրջապատի հետ, ինչպես նաև ձեր ղեկավարի հետ։ Այսօր մազերը կարող եք կոս հավաքել գլխավերևում, դրանք բնության էներգիայի հետ ներդաշնակ կլինեն։ Եթե կարճ է, փորձեք մի փոքր հավաքել, փոքր կոս անել թեկուզ տանը։ Բիզնես և աշխատանք։ Հաշվի առեք այն երկրները, որտեղ հնարավոր է, որ լիալուսին է դեռ լինելու։ Ապա դրանից ելնելով, եթե ձեզ մոտ առկա չէ լիալուսին, ապա բարեհաջող է այսօր ճանապարհորդությունների համար, հիանալի օրը վերջնական որոշումներ կայացնելու համար, որոնք կապված են ձեր կյանքը հիմնովին փոխելու վերաբերյալ։ Կարող եք նոր ստեղծագործական նախագծեր սկսել։ Երբ ձեր գլխում որևէ նոր գաղափարներ են ի հայտ գալիս, ապա դրանք գրեք, որպեսզի բարենպաստ օրերին փորձեք իրագործել դրանք։ Եթե ձեր բիզնեսում առկա է ճգնաժամ, ապա այսօրը կարող եք ավելի խորը ուսումնասիրել խնդիրների պատճառը և ուղեք դրանք։ Անձնական կյանք։ Լուսնային 16-րդ օրը դա պլատոնական և հոգևոր սիրո օրն է։ Այսօր շատ երջանիկ կլինեք, անգամ եթե ձեր սերն անպատասխան է։ Ամուսնությունները բարենպաստ են, առավել ևս երբ ամուսինները հարազատ հոգիներ են, որոնց համար ֆիզիկական կիրքն ու գրավչությունը երկրորդական են, իսկ կենցաղային հարցերը երբեք չեն դառնա վեճի առարկա։ Նրանք միայն կվայելեն միմյանց ներկայությունը։
16-րդ լուսնային օրվա կնքած ամուսնությունները, առավել ևս երբ հիմնված են հոգևոր մտերմության վրա, նրանք երբեք չեն բաժանվի։ Իդեալական տարբերակն է եկեղեցով ամուսնությունը։ Սեռական շփումներն այսօր անցանկալի են, եթե իհարկե ցանկանում եք երեխա, ապա դա ձեզ չի վերաբերվում։ Էզոտերիկա. Լավագույն օրն է երեխային մկրտելու համար, անգամ ձեզ համար, եթե դուք չեք մկրտվել։ Շատ կարևոր օր է աղոթքի համար, չնայած աղոթելու համար օր գոյություն չունի։ Չար արարքներն ու ագրեսիվ արարքները, խոսքերն ու մտքերը կարող են խնդիրներ առաջացնել։ Հագուստին կպած թելը կամ կեղտը ցույց է տալիս, որ դուք մոլորված եք, որ շեղվել եք ձեր ուղուց։ Այս օրը հիանալի է բնության գրկում անցկացնելու համար։ Երազները ոչ մի նշանակություն չունեն։ Այգեգործություն. Հիանալի օր է մոլախոտների մաքրման համար։ Եթե ցանկանում եք հողատարածք օգտագործել որևէ բան ցանելու համար, ապա շատ երկար մտածեք դրա շուրջ։